Ես Լևոն Խուբեսերյանն եմ, մասնակցել եմ նամակներին, իմ մրցակիցն է Սասուն Բաղդասարյանը, մարտը տեղի ունենալու բացօթյա։ Ես եւ իմ հակառակորդը ունենք մեկական հաղթանակ արմեցի մրցաշարերում, զբաղվել եմ բրոնզկամարտով, իսկ այժմ մարզումները ստացել եմ կասում Alpine Team Federation-ին։ Ես Սասուն Բաղդասարյան եմ, 22 տարեկան, քաշս 62 կիլոգրամ, շատ մարզիչների մոտ եմ մարզվել, բոլորից գոհ շնորհակալ եմ։ Մարզվել եմ ջուջիցուով, ես ունեմ 1 հաղթանակ, որը տեղի ունեցել 2008 թվականին Երևանյան կրկեսում։ Այս մեղամարտում հաղթող է ճանաչվում Սասուն Բաղդասարյանը։ Հիմա նույնպես լավ մարզավիճակում եմ եւ ուզում եմ շնորհակալություն հայտնել Հայկ Ղուկասյանին, որ կազմակերպել է այսպիսի մրցաշար։ Ամեն ինչ պետք է անեմ, որ հաղթանակներս լինի շարունակական։ Բոլոր մասնակիցներին ցանկանում եմ անվնաս մարտեր։ Բոլոր կողմերն պետք է ձգտեն, որ իրենք հաղթեն։ Ինչպես ես հենց իմ հակառակորդը պետք է ձգտի հաղթանակը տանի դեպի իր կողմ։ Ես Սասուն Բաղդասարյան եմ, մարզվել եմ ջուջիցուով, ներկայացնում եմ Alpha Fighting Federation եւ մնացածը ցույց կտա ռինգը։ Հիշեցնեմ մրցաշարի մրցավարական կազմը։ Արմևսի մրցաշարի գլխավոր մրցավար, պրոֆեսիոնալ Armfighting Federation-ի Արմավիրի մարզի նախագահ Շան Պետրոսյան։ Եվ այս գեղեցիկ մենամարտը ռինգում կմրցավարի պրոֆեսիոնալ Armfighting Federation-ի փոխնախագահ Արմեն Նիկողոսյանը։ Այսպիսով կապույտան կինում է գտնվում Լևոն Խուբեսերյանը, հասկացրել է 1 մենամարտ, ունի 1 հաղթանակ, 25 տարեկան, 62 կիլոգրամ, ներկայացնում է պրոֆեսիոնալ Armfighting Federation, Լևոն Խուբեսերյան։ Կարմիր անկյունում է գտնվում Սասուն Բաղդասարյանը, հասկացրել է 1 մենամարտ, ունի 1 հաղթանակ, 22 տարեկան, 62 կիլոգրամ, ներկայացնում է նույնպես պրոֆեսիոնալ Armfighting Federation։ Մենամարտը կանցնի 3 ռաունդ, 3 րոպե տևողությամբ յուրաքանչյուրը։ Ինչ է սովաստեր, դիկ դարձնիանը։
Yara! Yara! Yara tu et là! Là! Oui, là, tu gâte! Abre! Abre! Միավորների առավելությամբ այս մենամարտում հաղթողը ճանաչվում Սասուն Մագդասարյանը Իսկ ես սիրով այստեղ եմ հրավիրում Արֆայզինգ ֆեդերացիայի նախագահ Գուկասյանին եւ Արման ընդ պարտնյոր ընկերության նախագահ Արման Հովսեփյանին, որպեսզի հանձնեն տղաներին պատվովրեր, մեդալներ եւ իհարկե խնդրեմ պարոն Հովսեփյան։ Արժե ծափարել տղաներին հենց պարգևատրման պահին։ Մեր շնորհավորանքները եւ իհարկե պարոն Ղուկասյան։ Մեր շնորհավորանքները եւ հարգանքները ո՞նց ես։ Միանալ։ Ինչ կանեիր հենց հիմա։ Սառը ջուրը քեզ ա սպասում, քո մաղթանքն է։ Շատ բարի։ Կարաս խոսես։ Ուզում ես թարգմանել։ Չէ, խոսես։ Դե լսում ենք քեզ։ Ճիշտ այն սրտով չէ՞ լավ։ Բայց յոգից ահացի։ Ցանկանալ 62 կիլոգրամ քաշային վարքի մարզիկներս էլ բոլորս էլ մասնակցեին։ Եվ դրսում մեր հայկական դրոշը բարձրացավ։ Ցանկանում լավագույնը թող Օհոր Արժանյան մասնակցեց մենամարտին։ Մերսի էլ իհարկե։
Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, իմ կարծիքով սկիզբը հենց այստեղից է սկսում, տղաներին ծափարեն։